Արգելի բարեկամներ, մասնագետ օնլայնն է Շանթի ուղիղ եթերում, ես Դավիթ Պետրոսյանն եմ, բարև ձեզ։ Այսօր խոսելու ենք սննդի անվտանգության մասին, հատկապես մսամթերքի, եւ դա համընկավ իհարկե, որտեվ մի երկու օր առաջ մենք լսեցինք Շանթի նորություններից, որ թունավորում է տեղի ունեցել եւ հնչեց նրբ երշիկ խոսքը։ Մյուս կողմից երեկվա մի վնասիրով մենք տեսանք մի շատ հետաքրքիր, բավականին դրական տեսակետի նյութ, որտեղ մեզ էլիտ ներկայացրեցին մսամթերքը, ներկայացրեցին անվտանգության հետ կապված հարցերը, և մեզ թվաց, որ ճիշտ կլինի, որ թեման շարունակենք, որ այդ ովքեր որ այդ թեմայից տեղյակ են և մեզ բացատրել են, լինեն հենց այստեղ ուղիղ եթերում, որ դուք կարողանաք ձեր հարցերն էլ տաք։ Քանի որ դա բարի սամարացիներ, երեկ որ մենք տեսանք եւ շատ լավ ներկայացվեց թեման, այսօր այստեղ է բարի սամարացի մսամթերքի կոմբինատի գլխավոր տեխնոլոգ Կարեն Պողոսյանը եւ Հայաստանի ազգային ագրարային համասարանի փորձագիտության ամբիոնի վարիչ դոցենտ Նաիրա Խաչատրյանը, բարև ձեզ, հարգելի կոլեգաներ։ Տեսեք, ինչքան հետաքրքիր դա հարց է։ Մենք տարածել ենք, ինչպես ես արդեն ասել եի, կասկածամիտ, մեզ անվերջ թվում է, որ արտադրողը փորձում է իրեն ինքնարժեքը իջեցնելու համար ինչ-որ բաներ ավելացնի ապրանքի մեջ, կամ ընդհակառակը պակասացնի, որ կարողանա ավելի մեծ շահույթ ունենա։ Լսում ենք շատ տարբեր հեքիաթին մոտիկ և ոչ բնական իրատեսական, թե ինչ էր կատարվում։ Մյուս կողմից մենք տեսնում ենք, որ իրոք մարդիկ ներկայացնում են իրանց արտադրությունը, և ուզում ենք վերջը վերջով իմանալ դրա մեջ ինչն է իրական, ընդհանրապես մեզ խորհուրդ է պետք տալ որպես սպառողի։ Եվ առաջի հարցը ձեզ, հարգելի Կարեն, ասացեք, խնդրեմ, երբ որ մենք ասում ենք մսամթերքի անվտանգություն, անվնասություն, ինչի նկատի ունենք, ինչ ընդհանուր միջոցառումներով, մոտեցումներով կարելի է դրան հասնել։ Նախ կուզեի խորին շնորհակալությունս հայտնել, սիրելի դոկտոր Դավիթ, հրավիրելու այս հրաշալի հաղորդմանը, և այս ոլորտում և մնացած բոլոր ոլորտներում կարծում եմ, որ բավականին մեծ արդյունք կտա լսարանում, հանրության մեջ, որովհետև շատ կարևոր է, որպեսզի հանրությունը իրազեկված լինի, ինֆորմացված լինի, դա ասի շատ կարևոր է, հատկապես այսօրվա ժամանակատվածներում, երբ որ ժողովուրդը շատ ավելի կասկածամիտ է դարել, կասկածամիտ նաև մսամթերքի առումով, թե մանավանդ նոր տարվա այս նախորդին մարդիկ մտածում են, թե ինչ առնեն, որն է անվտանգ, որն է լավ, որն է նորմալ։ Հատկապես եթե մարդիկ գիտեն, որ որոշ մսամթերքը իրենք պատրաստելուց հետո իրենց մոտ պետքա որոշ ժամանակ ինքը մնա, որովհետև հաշվարկը կատարվում է մի երկու-երեք օրվա սեղանին դնելու, ճիշտ է, և այդ հարցերը իրոք դառնում են շատ արդիական։ Դրա համար շատ ակտուալ է այս հարցը, արդյոք հնարավոր է այսօրվա պայմաններում անվտանգ մսամթերք, անվտանգ սնունդ արտադրելը։ Ոչ մեկին գաղտնիք չէ, որ մսամթերքի արտադրությունը լիքն է բարձր ռիսկային գոտիներով։ Եվ եթե համապատասխան վերահսկողություն չլինի արտադրության սկզբից մինչև վերջ, ուղղակի անհնար է անվտանգ, առողջության համար անվտանգ սկզբից, այո, սկզբից, արտադրական պրոցեսի սկզբից մինչև վերջ, որը սկսվում է հումքի ընդունումից, այնուհետև գնում է տարբեր տեխնոլոգիական գործընթացների միջոցով, մինչև որ դառնում է պատրաստի արտադրանք և հրամցվում է խանութներում մեր սպառողներին։ Այսինքն վերջը սկիզբը իմացանք, վերջն էլ էնա, երբ որ առաքիչը բերեց և հանձնեց որևէ խանութին։ Այո։ Դրանից հետո դուք իհարկե չեք կարող արդեն հսկողություն սահմանել, ճիշտ է։ Իհարկե։ Դա արդեն խանութի խնդիրն է, իր բարի խղճության։ Բացի այն, որ հումքը պետք է լավորակ հումք լինի, անվտանգ հումք լինի, նաև շատ կարևոր է արտադրական պրոցեսի ընթացքում մաքրությունը և հիգիենան, ինչը արտադրության սկսման ժամանակներից շատ բարձր մակարդակի վրա է դրված եղել սանիտարահիգենիկ պայմանները, բայց հատկապես կուզեմ շեշտել, որ շատ մանրեներ բարենպաստ պայմաններ են ստանում զարգանալու համար,
հենց մսամութերքի արտադրության ոլորտում։ Կարեն, ես որպես բժիշկ կարող եմ ասել, որ մանրեների համար հատուկ գոյություն ունեն, այսպես կոչված բուլիոններ։ Մենք հիշում ենք, որ բուլիոնի մեջ են աճեցնում մանրեին, հետո հետազոտելու համար, ինչու, որովհետև բուլիոնը, իսկ մսի այդ հեղուկը, այդ արունա տիպի հեղուկը ինքը, որ առաջանում է, ինքը ճիշտ է, բարիզ բույնի իմաստով դա բուլիոն չի, բայց ինքը հենց այդ միջավայրն է, միջավայր, որի մեջ իրենք լավ զարգանում են։ Մենք շարունակենք, Կարեն, ես ուղղակի դու քանի որ սկզբից շատ հեռու չգնանք, սկիզբը ասացինք հումք ընդունել, այսինքն միսը եւ մնացած, բայց հիմնականում միսը։ Ես ուզում եմ Տիկին Խաչատրյան ձեզ հարց տալ, այդ միսը ինչպես է ստուգվում, ինչ որ ստույգ, ճիշտ հուսալի մեթոդներ ստուգման կան, որ դուք համոզված լինեք, որ որակով անվտանգ միս է։ Շնորհակալություն հարցի համար, իրոք շատ արդի է այս հարցը նոր տարվա շեմին։ Այո, ամեն ինչ ունի սկիզբ եւ վերջ եւ հետազոտության փուլեր։ Նման ձևով էլ իրականացվում է փորձաքննություն արտադրությունում։ 97 թվականից ես աշխատում եմ այդ արտադրությունում որպես փորձագետ եւ կարող եմ հստակ ասեմ բոլորին, որ մսեղիկը ստանում են եւ արտասահմանից եւ տեղական եւ երկու ձևի մսեղիկներ ենթարկվում է փորձաքննության՝ զգայորոշման մեթոդով եւ լաբորատոր։ Զգայորոշման մեթոդով լայն մեթոդն է զգայորոշման, օրգանոլեպտիկ, ինչպես ասում են։ Զգայորոշման մեթոդով որոշում են գույնը, հոտը, տեսքը, կոնսիստենցիան մսեղիկի, այսինքն երբ որ արտասահմանից միս է ներմուծվում, նրա դրված է բլոկերի մեջ։ Այդ բլոկը բացելուց դու նայում ես նախ ժամկետը վրա է գրված, հետո ինչ պայմաններում պետք է միսը տեղ դրվի պահպանման համար։ Նայում ես գույնին, հոտին, ինչ տեսքով է դրված, չէ՞ որ կան արտասահմանից էլ տարբեր տեսակի մսեղ են։ Այսինքն կան մսեր, որոնք որ ստանում ենք արդեն 6 ամսվա համար, կա որ 1 տարվա համար, դա կախված նրանից ինչպիսի արունակամություն է ստացել այդ մսեղիկը, ինչպես է արունականվել եւ ինչ պայմաններում կարող ես պահել։ Դրանից հետո անցնում ես լաբորատոր հետազոտություն։ Ավելի հմուտ ես այդ առումով, որովհետեւ երբ որ դու օրգանոլեպտիկ եղանակով հետազոտում ես ու ինչ որ կասկածելի նմուշ ես տեսնում, դու արդեն ավելի զգոն ես, որովհետեւ գիտես, որ չնայած նրան, որ գալիս է փաստաթղթով, բայց հիմնվել փաստաթղթի վրա միայն չես կարող։ Կարող եմ ես ենթադրել ինչու, որովհետև բոլորս հասկանում ենք, որ բավականին ճանապարհ է անցել եւ ինքը կարող էր մի պահ հալել մնալ անբարենում, ապա հետ նորից սառեցվել եւ մենք ուղղակի չպետք է մտածենք, որ եթե ինքը քարի պես սառած է, ուրեմն իրան մեջ ոչ մի բան չի կարող լինել, այո։ Դրա համար մենք թույլ ենք տալիս, որ նա հալի, հասնի այն աստիճանի, երբ հնարավոր է արդեն իրականացնել այնպիսի հետազոտություններ, որոնք ունենան ստույգ պատասխան։ Եվ դնում ենք մսեղիկը ջերմաստիճանի +10 +15-ի տակ, դրանից հետո անցկացնում ենք մանրադիտակով հետազոտություններ։ Պատրաստում եմ քսուկներ, ներկում եմ տարբեր եղանակներով, հիմնականում դա գրամի եղանակն է, որը շատ հզոր կլասիկ մեթոդ է, համաձայն որի կարող ենք որոշել, որ մսեղիկը կարելի է օգտագործել եփած երշիկի պատրաստման համար, որը հոմապղտած, որը կիսապղտած, քանի որ մենք գիտենք, որ ամեն տեսակի երշիկ պահանջում է իր համապատասխան հումքը, երբեք չես կարող նույն հումքով աշխատել տարբեր երշիկներով։ Ահա, այդպես։ Ու որպես գարանտիա, հա, որ ասում են, դա երաշխիք, այո, դա արդեն փորձագետի գրավոր պատասխանն է տվյալ հետազոտությունների վրա, որը նշվում է եւ համապատասխան մատյանում, եւ համապատասխան տեղեկանքի մեջ, եւ ձևերը, որը ես տանում եմ որպես փաստաթուղթ տվյալ մսեղիկի վերաբերյալ, այդ ամենը դրվում է մատյանի մեջ որպես երաշխի, եւ հետագայում, երբ որ արդեն երշիկը արտադրում են, նորից տեղի ունենում նմուշառում, որպեսի հաստատ համոզված լինես, իրոք տեխնոլոգիական պրոցեսը այնպիսի հստակեցված էր, որ արտադրված մթերքը համապատասխանում է ստանդարտներին թե ոչ։ Սիրելի բարեկամներ, հիշեցնում եմ ձեզ, որ մենք ուղիղ եթերում ենք եւ մենք տալիս ենք հեռախոսահամար, որով դուք կարող եք հենց հիմա զանգահարել մեզ մոտ, դուք ձեր հարցերը հաստատ արդեն կունենաք, մենք ձեր հարցերը կհավաքենք երկրորդ մասից մեր հաղորդման կսկսենք արդեն ձեր հարցերը տալ, բայց տեսեք Տիկին Խաչատրյան, ես մի քիչ ավելի տեսական պատկերացրեցի ձեր պատասխանը, այսինքն դա այն է, ինչպես պետք է լինի եւ դուք դա անում եք։ Հիմա ինձ մոտ հարց է, այդ մսամթերքը դուք ինչպես անվանեցիք, մսեղիկ, մսեղիկ, մսեղիկը, որը գալիս է,
ինքը դե գալիս է ինչ որ մի ներկրող բերում է 2 3 8 ներկրող բերում են իրենք պարտավոր են դիմել ինչ որ տենց փորձակնական հիմնարկի որը ստուգի թե ու իրանք ուղակի կբերեն եւ կտան բարի համարացուն եւ մյուսներին հսկողությունը ինչպես ասեք ուրեմն Երևան քաղաքում գործում է անասնապահական մթերքների փորձակնության կենտրոն որին կից բժիշկները բոլոր սննդի օբյեկտներում իրականացնում են փորձակնություն այսինքն բոլոր արտադրությունները լինի դա պարտադիր է անպայման դա պարտադիր ծառայություն է լինի դա սպառողական լինի հանրային սնունդ լինի դա ուղակի ինչ որ փոքրիկ վաճառքի սրա խանութներ սուպերմարկետներ արտադրություններ ցանկացած կիսաֆաբրիկատների նույնիսկ արտադրություններ նրանք պարտավոր են ունենալ բժիշկ փորձագետ համապատասխան պայմանագրի հիման վրա, որը իրականացնում է հետազոտությունները, փորձակնական աշխատանքները, համաձայն որի վարսատրվում է անասնապահական մթերքների փորձակցության կենտրոնի կողմից, որտեղ որ գումար է փոխանցում արդեն արտադրությունը։ Անմիջապես կախված չի նրանից։ Ոչ, ընդհանրապես կախված չի։ Ես միշտ ասում եմ, մենք համարվում ենք независимые эксперты, որովհետև իհարկե անկախ փորձագետ ենք, որովհետև մենք զուտ պատկանում ենք ոնց որ ասում են այն կազմակերպությանը, որը պարտավոր է իրականացնի քաղաքում, կոնկրետ հիմա Երևանի մասին է խոսքը, սննդի անվտանգության գործոնը։ Կարելի է մի բան ասելասնել։ Շատ կարճ, որովհետև դու ասես պետք է մտնենք ասես։ Բացի այն, ուրեմն Երևանում եւ առհասարակ Հայաստանում գոյություն ունի հատուկ պետական կառույց, որը վերահսկում է հատկապես ներկրվող եւ օգտագործվող սննդամթերքը եւ հատկապես մսամթերքը։ Բացի այդ պետական վերահսկողությամբ սահմանված սերտիֆիկատներից եւ փաստաթղթերից, մենք նաեւ մեր սեփական արտադրության համար կայացնում ենք մեր փորձագիտությունը եւ ըստ այդմ էլ հետագա ընթացնենք որոշում պատրաստվող մսամթերքի։ Շատ լավ, հարգելի գոհեկաներ, սիրելի բարեկամներ, մենք հիմա կընդհատվենք գովազդի, դուք շարունակեք զանգահարել, մյուս բաժնում արդեն մի քիչ ավելի աշխուշ կլինի, որովհետև ձեր հարցերն էլ կլինեն։ Շարունակում ենք մասնագետ օնլայնը, հարգելի բարեկամներ, հիշեցնում եմ, որ մենք ուղի եթերում ենք եւ կարող ենք ընդունենք ձեր հարցերը, քանի որ տաղավարում են իրենց գործի համուտ մասնագետներ, բարի սամարացի մսամթերքի կոմբինատի գլխավոր տեխնոլոգ Կարեն Պողոսյանը եւ Հայաստանի ազգային ագրարային համասարանի փորձակնության ամբիոնի վարիչ դոցենտ Նաիրա Խաչատրյանը։ Մի շատ կարեւոր հարց։ Ես որպես սպառող ինչպես կարող եմ տեսնելով արդեն պատրաստի ապրանքը խանութում հասկանալ, որ այդպիսի անցել է ստուգում, հսկողություն։ Դուք ինչ եք տեղադրում, հարգելի Կարեն։ Իհարկե արտաքին երևույթից չի կարելի ամբողջական պատկերացում կազմել մսամթերքի տվյալ անվտանգի կամ առողջության համար ավնասի թե ոչ, բայց մի շատ կարևոր հանգամանք կա, որը այստեղ արժե նշել, բարի սամարացին ներդրել է ՀՍՊ համակարգ, որը միջազգային ստանդարտների ISO 22000-ների մեջ ներառում, ինչն էլ լուրջ վերահսկողություն է պահանջում քիչ առաջ նշված ռիսկային գոտիների եւ կրիտիկական կետերի վերելուցության եւ դրանց հեռացման համար։ Բարի սամարացին արդեն ներդրել է եւ լուրջ վերահսկողություն է սահմանել ՀՍՊ համակարգի ամբողջ գործընթացի իրականացման համար։ Տիկին Խաչատրյան, դուք ինչ կասեք։ Ամբողջ հարցը նրանում է, որ ճիշտ եք ասում, երշիկից դժվար է որոշել, դա ինչ մսից է պատրաստվել։ Եթե դա լինի մսեղիկ, սպառողը մոտենում է եւ նայում է պիտակը կա բժշկի թուղթը, թե ոչ, եթե պիտակը կա, նայում է օրվանը։ Դա մսեղիկի, զուտ մսեղիկի, ոչ երշիկի։ Երշիկի պահը դժվար է։ Այստեղ պետք է նայել միայն ժամկետին։ Շատ ցավոք սրտին երբեմն սպառողները չեն էլ հետաքրքրվում, ուղղակի ասում են՝ թարմ է, վաճառողը պատասխանում է՝ այո։ Բայց այդ այոն շատ հարաբերական է։ Դա նախ պետք է նայել ժամկետին։ Եթե ժամկետի մեջը հնարավոր չի, որ միսը ստացած լինի եւ ստուգված չլինի։ Դուք պատկերացնում եք, եթե դա լինեն, ասենք, ինֆեկցիոն անաերոբ հիվանդություններ եւ վակուում պայմաններ է ստեղծում երշիկում, գազերը, որոնք արտադրվում են այդ կլոստրիդիաներից, կարող են տալ տրակացնել այդ բատոնը, այսինքն երևում է արդեն, որ ստեղ ինչ-որ խիստ խնդիր է։ Ուրիշ վերցնենք հիվանդություն, որը աներևելի է, դա սալմոնելոզը նույն, որ ոչ մի աբսոլյուտն ոչ մի պատկեր չկա, որ դու որոշես, որ ստեղ ինչ-որ հիվանդություն կա։ Ստեղ արդեն զուտ գնում է խանութի պահը։
ինչքանով է մաքուր խանութը։ Չի որ արտադրողը կարող է շատ բարեխիղճ աշխատել, հանձնել մթերքը վաճառքի, բայց վաճառքում այնպեսի պայմաններում դրված լինի, որ երկրորդական սարմաներով։ Շատ լավ է, որ մաքրությունը հիշեցիք, հարգելի պարոն Պողոսյան, ես էսպիսի մի բան ասեմ, որ ես ընդամենը մեկ անգամ եմ ինքս եղել մսի արտադրության, դա դեռ խորթային տարիներին հայ Երևանի միած կոմբինատը, ասես կոչված, որ ես մտա սարսափելի էր իմ տպավորությունը, որովհետև որոշ փթացության հոտ կար ամենտեղ, այդ ամբողջ հատակը այդ նույն հեղուկն էր լցված, եւ դա գործող այն էլ գիտեք ինչ ձևի, ասենք թե իր արտադրանքը այդ գործարանի միշտ դեֆիցիտ էր, այսինքն ասել, որ ամենտեղ լցված է, մարդիկ չեն վերցնում եւ այլն, չէ, մենք երազում էինք, որ ինչ որ մի բան վերցնենք։ Տեսանյութից երեկվա մի վնասիրի, ես իհարկե ուշադրություն դարձեցի հենց մաքրության վրա ձեր մոտ այդ արտադրամասերում եւ շատ գոհ էի դրանից, որ ասեցի, մարդը իրավունք չունի ոչ իրավունք, ոչ էլ հնարավորություն գնալու մտնի արտադրամասերը տեսնի, չէ՞։ Այստեղ մենք տեսնում ենք, բայց հարցը զդա չի։ Հարցը էսպեսի է, դուք ասացիք, որ միսը գալիս է արտասահմանից, ինչ-որ տեղ այդպիսի բրիկետների ձևով, այո, ոչ միայն, ոչ միայն, և կա մեր մոտ տեղական միս, այդ բարի սամարացին ինչպես է, հա, ներեղություն, ես շատ տարվեցի իմ հարցերով, բայց մենք զանգուն ենք, եկեք լսենք, լսում ենք ձեզ, հարգելի բարեկամ, իմ հարցը կտամ հետո։ Ալո։ Այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես ուզում էի բարի սամարացի աշխատակցի հետ խոսել։ Իհարկե։ Հարցը նրան ուղղել։ Դե, շնորհակալություն։ Ուղեք։ Մենք ձեր մշտական պրոդուկցիայի կնոջներից ենք, ուզում էի իմանալ, դուք թանկացրել եք երշի գեղենը նրտերշի բան։ Որտեւ խանութներում արդեն թանկել է, հիմա ես ամեն ինչ չէ, որ պիտի ասեմ, գովաբանեմ ձեզ, մի քանի տարի մենք անդադար ձեր պրոդուկտայից ենք օգտվում, հիմա մտնում ենք խանութներ, արդեն թանկացրել են։ Տեսեք, շատ տեղին հարց է, որովհետև մենք խոսում ենք որակի մասին, անվտանգության մասին, բայց այս պահին մարդկանց նաև հետարքրում է, թե դուք ձեր քաղաքականությունը գնային ինչպես է լինելու կամ կա կամ լինելու։ Իհարկե, իմ բաժինը արտադրությունում ընդամենը տեխնոլոգիական բաժինն է, ֆինանսական հարցերով զբաղվում են այլ պատասխանատուներ, սակայն իմ տեսանկյունից կարող եմ ասել, որ բավականին, օրինակ, թաղանցները, բոլոր այն օգտագործվող համեմունքները բավականին մեծ զանգված ներկրվում է արտասահմանից, որոնք կապ ունեն ներկա արտարժույթի այդ տատանումների հետ։ Դրա հետ կապված որոշ գնային տարբերություններ հնարավոր է լինեն, բայց բարի սահմանացին իր առաջ միշտ խնդիր է դրել հասանելի լինել ժողովրդին և ոչ մի դեպքում չփնտրել գերշահույթ, այլ հրամցնել ժողովրդին համեղ որակյալ անվտանգ սնունդ։ Այդ առիթով նաև հնարավորինս սեղմված է այդ գնաճի պահը բարի սահմանացին։ Բոլորս հասկանում ենք, պարոն Պողոսյան, որ վնասով հիմնարկը չի կարող աշխատել, ոչ թե միայն նրա պատճառով, որ նա ուզում է հարստանալ կամ ուղղակի չի կարող ոչ մի հիմնարկ աշխատել այդպես, քանի որ նա գնալով կկործտի իր հնարավորությունը եւ ապրանք գնելու եւ արտադրելու այդ ամեն ինչը։ Բայց իհարկե մենք բոլորս հասկանալով այս վիճակը, ամեն մեկս էլ ինչ որ մի գործ ենք անում, ինչ որ մի պետքա հասկանանք, որ իրոք դժվար օրեր են եւ չօգտվենք դրանից, ընդհակառակը այսպեսի բաներ չանենք, այնպես մեզ պահենք եւ մեր գործը կազմակերպենք, որ հաշվի առնենք մարդկանց հնարավորությունները։ Արտադրությունը միշտ հաշվի առել է, իմիջալոց ասեմ ձեզ, որ երբեք չի եղել, որ միայն էժանի գնալու համար առնեն վատ հումք, ինչ-որ ցածրորակ հումք, հասկանում եք, ինչ-որ հնարավոր է անում։ Զանգում ենք, լսում ենք, լսում ենք ձեզ։ Հալո։ Հալո։ Այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ուրեմն ես չիմի հարց մասնագետին Դավիթ Պետրոսյանին, ես երկու անգամ ինֆրակտ եմ տարել, մասնագետները խորհուրդ են տալիս միայն դիետիկ սննդամթերք ընդունել, այլ սննդամթերքը հարմար չէ, այդ թվում ճարպոց սննդամթերք չպետք է ընդունեք, սակայն խանութներում կան երշիկ, որի վրա գրված է բժշկական, արդյոք դա
չի պարունակում։ Դոկտոր Սկերկալոս։ Եվ իրավունք կա դա ուդել թե իշքան եւ իշ չափի։ Շատ շնորհակալություն հարցի համար, որ դուք դա ինձ ուղեցիք։ Ես իմ կողմից միայն կասեմ, որ ճիշտ են բժիշկներն ասում, որ եթե սրտանոթային հիվանդություն կա արդեն եւ անգամ եթե չկա, մարդը պետք է հետեւի սննդին, պետք է ինչքան կարելի ավելի ցածր խոլեստերին, բայց ձեզ եմ հարցնում, պարոն Պողոսյան, կարող եք ասել, որ դուք ունեք տենց հատուկ ապրանքատեսակներ, որոնք իրոք կարելի է համարել դիետիկ եւ ինչու են իրանք դիետիկ։ Նաեւ այս հարցին պատասխանելով կուզեի ձեր նախորդ հարցին էլ միանգամից պատասխանել, որ բարի սահմանացին բացի ներկրվող արտերկրից ներմուծվող մսից նաեւ շատ օգտագործում է տեղական հումքը, տեղական թարմտավարի միսը, որը համապատասխանորեն վերահսկվում է փորձագետների կողմից, տեղական խոզի միսը եւ տեղական հավի միսը, որը մենք օգտագործում ենք։ Եվ հատուկ դիետիկ սննդակարգի համար որոշ տեսականիներ նաև կան այս անվանացանկում դիետիկ եփած երշիկը, որը սպառողը համապատասխան հիվանդություններ ունեցող իհարկե սպառողը եւ ոչ միայն իրենք կարող են օգտագործել, քանի որ ճարպի քանակությունը այդտեղ մինիմումի է հաստված, ավելին ասեմ դիետիկ երշիկը պատրաստված է ուրեմն ընկույզի ձեթից եւ այնտեղ կենթանական ճարպեր մի նշանակ օգտագործված չեն։ Բացի դրանից կա հավի մսով պատրաստված դելիկատեսներ, հավի մսով ռուլետը, հավի մսով բուժինինան, որոնք հավի կոնկրետ կրծքամսով են պատրաստված եւ դիետիկ են համարվում։ Այո, սպիտակ միսն է, ճարպից սուրկ եւ հանգիստ կարող են օգտագործել այդ սպառողը։ Հենց այդպես էլ կոչվում է դիետիկ, հա։ Այո, ինչպես է կոչվում։ Իսկ դոկտորական դուք ունեք։ Դոկտորական ունենք, ուղղակի այդ բժշկական այդ երշիկները իրենց նախնական տեսակետից բավականին առաջ են անցել իրենց տարբեր համային որակներով եւ ուղղակի բժշկականը համարել դիետիկ այդքանը ճիշտ չի, դրա համար հաճոյ դիետիկ երշիկ կա։ Հա։ Թե հարգելի հեռուստատեսող տեսեք, մենք ես էլ նոր իմացա, եթե թվում էր թե բժշկական երշիկը ինքը միանշանակ ինքը պետքա լինի դիետիկ, պարզվում է, որ դա ուղղակի անվանումն է, տեսակի, բայց արդեն ավելի առաջ են գնացել արտադրողները հաշվի առնելով նոր հետազոտությունները եւ հենց այն ինչն է վնաս մեզ համար, բացառել են դա դիետիկ կոչվող, որովհետեւ երբ որ խորհրդային տարիներին գոստը ստեղծվում էր, գոստով եւ պետքա բժշկական երշիկի չափաբաժինը բաղադրատոմսը որոշեին, այդտեղ մոտավորապես 65-ից 70%-ը խոզի կիսայուղով միսն էր, դա այսօրվա պայմաններում դիետիկ չի կարելի համարել։ Այսինքն այն ժամանակ էլ դիետիկ չէր, ուղղակի ժողովրդի մեջ ա դա այդպես։ Դե այնպեսի անուն են դրել, ուղղակի ավելի քիչ էր ճարտարապետ։ Բրենդը ստեղծված, հիմա առանց դրա չի լինի, բայց բոլորս պետքա իմանանք, որ եթե մենք իրոք ուզում ենք որ լինի դիետիկ, ուրեմն հետևենք տեխնոլոգիի խորհրդին։ Դրա համար պարոնին պետք է ասել, որ անպայման կարդա վրան ինչ է գրված, եթե գրած է միայն տավարի միս եւ համեմունքներ, հանգիստ թող օգտագործի, կամ միայն հավի միս, եթե արդեն կա խոզի միս, դա արդեն դիետիկ չի, իհարկե։ Հարց ենք լսում։ Այո, այո։ Բարև ձեզ։ Նախ ուզում եմ ասել, որ որպես մշտական սպառող ես ուզում եմ շատ շնորհակալություն հայտնել բարի համարացի ընկերությանը այդպիսի անվտանգ սնունդ արտադրելու համար եւ որպես վաճառողուհի այդպիսի մի հարց ունեմ։ Այո, օրինակ նկատել եմ շատ, որ շատ քիչ է պահպանման ժամկետը բարի համարացի ընկերության, ասենք ապրանքների վրա շատ քիչ է դրու, այն օրինակ ինչու է այդպեսի, միշտ հետաքրքրել այն դա, ի՞նչն է պատճառը, որ քիչ է գրվում պահպանման ժամկետը։ Գիտեք ինչ, պարոն Պողոսյան, կարող է թվալ, որ հենց հումքը այնպեսին նա եղել, որ իրենցքի երկար չես էլ կարող պահել, դա արագ պետքա դա ուտվի վերջանա, էլի, բայց դուք որպես տեխնոլոգ ասեք, թե ինչու է ձեր ապրանքը կարճ ժամկետով։ Գիտեք, արևմուտքում, Եվրոպայում, Ամերիկայում շատ տարածված է այսպիսի արտահայտություն՝ օրգանիկ մթերք։ Այսինքն, որ պատրաստված է օրգանական մթերքներից եւ ոչ թե ինչ-որ քիմիկատներից։ Էկոլոգիական մաքուր։ Այո, մենք ավելի սովոր ենք այդպես ասելուն, որը հիմա ասվում է օրգանական։ Ես ինքս երբ որ Շվեյցարիայում էր, այնտեղ շատ բարձր էին գնահատում օրգանական մթերքները առհասարակ, էկոլոգիապես մաքուր մթերքները։ Բարի համառացին շեշտ է դրել հատուկ այդ ուղղության վրա, որպեսզի մենք օգտագործենք էկոլոգիապես մաքուր օրգանիկ մթերք, այսինքն հնարավորինս
որպես այդտեղ չլինեն քիմիական, ինչ-որ տարեր, սննդային տարբեր տեսակի հավելումներ, որոնք ուղղակի կարող են ունենալ երշիկի համ կամ հոտ, բայց իրանք հեռու կլինեն մսամթեր կոչվելուց։ Ինչի համար է բարի սահմանացի մսամթերքի պահպանման ժամկետները կարճ, որովհետև այնտեղ օգտագործվում է օրգանիկ մթերքներ, օրգանական մթերքներ, էկոլոգիապես մաքուր։ Դրա համար հնարավոր չի ուղղակի, որպես այդ մթերքները երկար մնան։ Իհարկե խոսքը միանշանակ ամբողջ տեսականուն չի վերաբերում, որովհետև կան նաև հումապղտած մթերքներ, որոնց պահպանման պայմանները ավելի երկար է, կապված նրանց տեխնոլոգիական արդեն երկարամյա մշակման հետ, ապխծման հետ։ Մենք պետք է ընդհատվենք, սիրելի կոլեգաներ, մեր տեսնում եք շատ բավականին աշխույժ են մեր հեռուստադիտողների, իրեն զանգերով, ես չեմ կարողանում իմ հարցերը տալ, հարգելի բարեկամներ, եկեք մենք գնանք գովազդի, միգուցե մյուս մասում ես էլ կարողանամ հարց տամ։ Շարունակում ենք մասնագետ օնլայնը, խոսում ենք մսի որակի և անվտանգության մասին։ Իմ հարցը համեմունքներ խոսեցինք, համեմունքներ, ես գիտեմ մի բան, որ քիմիայի նվաճումները հասել են նրան, որ կարելի է արհեստական ձևով ստանալ յուրաքանչյուր հոտ, յուրաքանչյուր գույն, ինչ ուզես կարելի է ստանալ, և ասենք թե լինի այսպիսի մի փոքր սրվակով դրված երշիկի հոտ օրինակ։ Եվ գայթակղությունը արտադրողի միգուցե կարող է լինել փոխանակ, ինքը վերցնի այդ իսկական համեմունքները և այլն, այդ հոտերը լցնի և ինչ-որ պետք է ստանա։ Չէ՞ որ մարդիկ շատ ժամանակ ղեկավարվում են զգացմունքներով, ինչպես դուք ասացիք, օրգանոլեպտիկ։ Քաղաքականությունը բարի սամարացու կարա, ես երեք տեսա, որ դուք ներկայացրեցիք մի վնասիրում բնական համեմունքներ։ Կարող եք այդ հարցը պարզաբանել մեզ։ Միանշանակ բնական համեմունքները շատ ավելի թանկ արժեն, քան այն համեմունքները, որոնք քիմիական մեթոդներով պատրաստված են և ուղղակի նմանակում են բնականին։ Բայց բարի սամարացին ի սկզբանե իր առջև դրել է մի սկզբունքային քաղաքականություն, որակյալ արտադրել մսամթերք։ Եվ որակյալ արտադրելու համար հարկավոր է ընտրել թանկը, որպեսի կարողանանք լավագույն ունենալ։ Բացի դրանից, անվտանգության հետ կապված բնական համեմունքները շատ ավելի անվտանգ են, քան քիմիականը։ Դրա համար մենք, բարի սահմանացի մսամթերքի կոմիտեը, նախընտրում է օգտագործել բնական համեմունքները։ Շատ լավ։ Բացի դրանից, արհեստական համեմունքները և հավելումները երևում է, երբ որ երշիկը մնում է որոշ ժամանակ արդեն, երևում է, որ նա ինչ-որ ընկճված է, չմրտված է, երևում է, որ դա միս չի։ Եվ որ դուք ասում եք քիմիայի նվաճումները, ճիշտ է, այդ ժամանակներն էլ բայց անցան։ Դա միջև 2007 թիվն էր այդ քիմիայի ռիսկի վիրիպատը։ Հիմա վերադառնում ենք բնականին։ Հիմա մենք վերադառնում ենք նրան, որ մաքուր, ինչքան հնարավոր է անվտանգ։ Ու դրա համար ոնց որ դրա մեջ կարիքն էլ չկա։ Այն բնական համեմունքները, որ մենք այսօր ունենք, չէ որ կան բիբարները, պապրիկան, ձիրան, այնքան շաֆրանը, որը հոյակապ համ է տալիս և շատ լավ մթերքը պահում է տեսքի, չերպչացնում։ Իսկ նույնով, եթե դուք փոխեք հավելումներ տակ 200 թվականի կամ 300 թվականների, դա այնպեսի մի հատ տեսք կընդունի 7-րդ, 9-րդ, որ դու տեսնում ես, որ սա արհեստական չէ, որ գույնը երևում է, որ արհեստական։ Այո, իհարկե, լսենք զանգը։ Լսենք։ Լսում ենք ձեզ։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես մի հարց ունեմ ձեր հյուրերի։ Այո։ Իմ հարցը նրանում է ասաց, թե մսամթերքի մեջ ստանդարտով քանի տոկոսն է միսը։ Դե տարբեր մսամթերք կա երևի, ես ստանդարտը երշիկ եղենի։ Եղավ։ Այ, մի հատ կոնկրետ հարց։ Ինչ ասես, լսել ենք այդ թեմայով, չկրկնեմ ես։ Այո, ինչքան տարածված է այդ արտահայտությունը, քանի տոկոսն է երշիկի մեջ, առհասարակ մսամթերքի մեջ կազմում մսի տոկոսը։ Հատկապես այս արտահայտությունը, այս հարցը ավելի բարձր կրիտիկական կետին հասավ այն ժամանակ, երբ որ որոշակի հաղորդումներ պատրաստվեցին որոշ լրագրողների կողմից այս առիթով, ըստ տեխնիկական կանոնակարգի երշիկի մեջ պետք է տավարի մսի պարունակությունը կազմի 60%։ Բայց ինչ է այդ դեպքում մնացած տոկոսային հարումը, մնացածի ինչ պետք է, ինչ միս պետք է լինի, մնացած պետք է լինի հավի միս, խոզի միս, նայած կապված երշիկի տեսակի հետ, երշիկի գնի հետ, երբ որ ասում ենք տավարի միս, կա տավարի մսի տարբեր կատեգորիաներ,
կա բարձր կարգի, կա առաջին դասի։ Ամենայնդեպս 60%-ից քիչ չպետք է լինի, ինչ ուզում ա, ինչ միս ուզում ա։ Իհարկե, իհարկե կան տեսականիներ, կոնկրետ խոսքը վերաբերում է բարձր դասակարգում ունեցող երշիկների մասին, որոնց մեջ տավարի մասի պարունակությունը 60%-ից պակաս չպետք է լիներ, բայց կան տեսականիներ, որոնք զուտ հավի մսով են պատրաստված։ Այդտեղ ինչպես կարող է երշիկի տավարի մասի պարունակությունը 60% կազմել։ Այդտեղ բնականաբար գերակշռվում է հավի մսը։ Բայց տավարի միևնույնն է կա։ Այսինքն, եթե մենք ասում ենք հավի մսից երշիկ, եթե դիետիկ է, ապա մի տեսակի միսա, կամ տավար, կամ հավ։ Հասկացա։ Եթե դիետիկ է, մնացածը պետք է լինեն համեմունքները, ոչ թե հավելումները, այլ համեմունքները, որոնք ուղակի մսին պետք է տան իրենց յուրահատուկ համը, և հոտը դրանք, որոնք կազում են 1-ից 2% ընդհանուր։ Զանգուն ենք, լսում ենք։ Ալո։ Այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մի հարց ունեմ տալու։ Այո։ Ես ձեզ խնդրում եմ ասեք, կենտրոնում ձեր մսամթերքի ֆիրմայի խանութ կա այդպիսի գործող, քանի որ ես սպառողներից եմ ձեր մսամթերքի։ Շնորհակալություն հարցի համար։ Շատ բարի։ Ի ուրախություն մեր սպառողների, կուզեմ հատկապես նշել, որ մեր գործարանինքից արդեն այսօր բացվել է մեր ֆիրմային խանութը, և մեր բոլոր տեսականիները այնտեղ ներկայացված կլինեն։ Դա որտեղ է մոտավորապես։ Նոր Արեշ 22 փողոց 117 հասցեով։ Ինչով է ճիշտ վերցնել և ապրանք դնել ֆիրմային խանութից, կարող եք ասել ինչով։ Նախ, որովհետև սպառողի ցանկացած տեսականին այնտեղ դարմիջակով կարող է լինել, մեկ, երկրորդը կարծում եմ գնային առումով որոշակի տարբերություն կլինի։ Հարգելի բարեկամներ, հիշեցնում եմ, որ մենք նաև տալիս ենք ձեզ հեռախոսի համար, որը հենց Բարի Սամարացի արտադրողինն է, որով դուք կարող եք եթերից հետո զանգահարել, ձեր հարցերը տալ, և մի քիչ ավելի ուշ, երբ որ մեր հյուրը Կարեն Պողոսյանը կհասնի իր աշխատանքի տեղը, իրեն էլ կարող եք գտնել այդ հեռախոսը համարով։ Հարցս հետևյալն է. Մենք ինչքանով կարող ենք վստահ լինել, որ այս ամեն ինչ, ինչ որ ասվում է, իրոք կատարվում է, խորհուրդներ տվեք մեզ էլի, որպես սպառողների։ Հիմա ես որ ամպա գորգոր բարեր ասեմ, որ այդպես ուգվում է, դա սխալ կլինի, դրա համար ուսանողները ունեն իրենց ուսումնական պրոցեսում պրակտիկայի շրջան։ Երբ որ շատ խնդրելով արտադրության տնօրենը երբեք դեմ չի լինում, ուղղակի քանի որ նրանք ամեն դեպքում օտար մարմին են արտադրությունում, աշխատում ենք այնպեսի օր գնալ, որպեսզի չխանգարենք արտադրությանը, որպեսզի երեխաները իրանք տեսնեն, որ ես չգամ ռեկլամա անեմ, ոնցպես ինչպես դա, այ վստահորեն որպես իրենց պրակտիկայի վայր Բարի Սամարացին է հանդիսանում։ Իրեն գալիս եւ իրենք իրանց աչքով արդեն տեսնում են, մաքրությունը սկսում է հենց սկզբից։ Նույնն է, Տիգինայր, նույնն է, ինչ որ կլինիկա, այ օրինակ շատերին թվում է, որ ասում են կլինիկա, դա ուղղակի խոսքը գնում է որևէ բուժհիմնարկի մասին։ Ես կուզենամ մի անգամ էլ ասեմ, հարգելի բան, կլինիկան դա այն բուժհիմնարկն է, որտեղ թույլատրված է ուսանողների ուսուցումը։ Այսինքն ամենտեղ չի, որ ուսանողը ինչ որ բան կարող է սովորել։ Մյուս կողմից դա այն բուժհաստատությունն է, որտեղ բժիշկները դասախոս են նաև և սովորում են։ Փաստորեն Բարի Սամարացին կլինիկա է, համապատասխան ուսանողների համար։ Գիտության հետ միշտ սեղ կապերի մեջ է։ Եկեք զանգ ընդունենք, մենք քիչ ժամանակ ունենք, լսում ենք։ Բարև ձեզ։ Ես հարգելի տեխնոլոգին մի հարց ունեմ։ Այո։ Արդյոք համային որակը լավացնելու համար օգտագործում է գլուկոմատնատրի մսամթերքում։ Ձեզ ծանոթ է այդ բառը։ Դեռևս խորհրդային տարիներից նատրիումի գլուտամատը օգտագործվում էր տարբեր տեսակի համակների մեջ, բայց արդեն այս տարի 5-րդ տարին, ինչ Բարի Սամարացին կտրականապես հրաժարվել է նատրիումի գլուտամատ օգտագործելուց, չնայած որ ըստ տեխնիկական կանոնակարգի մինչև 25% չափով թույլատրվում է համեմունքային բաժնում, 25% չափով թույլատրվում է նատրիումի գլուտամատի օգտագործելը։ Մի բան հարցնեմ ձեզ, էլի ես նկատել եմ, որ շատ ժամանակ հրապուրիչ տեսք ունեն մսամթերքը և երշկեղենը, ուղղակի հիմա չեմ ուզում ասեմ ումը ինչը, որը շատ լինում է վարդագույն, այսպես ինքը լրիվ թար մսի ինչ-որ տպավորություն տող։ Մյուս կողմից ես մտածում եմ, որ ամեն դեպքում օգտագործում է եփած միս, ճիշտ է, բայց ես երբեք չեմ տեսել, որ եփած միսը լինի վարդագույն, ասես գեղեցիկ։
կարող եք ասել մարդիկ հրապուրվեն դրանով ինչ վտանգ կա եթե միսը եփած միսը հանգարց դարձնում են բնական է որ ներկում են չէ օրինակ բարի սամարացին է հարցում ինչպես իհարկե դրանից վախենալ պետք չէ որովհետև դրանք բոլորը նորմերին համապատասխան են բայց մենք մեր առջև դրել ենք հատուկ խնդիր որպեսզի ամեն ինչ լինի բնական այսինքն գույները չլինեն գլիցերը ակրաս բեժը միշտ այս մոտ հենց այն հարցն է կանգնում որ ինչու կարմիր չի սպառողները մոռացել են արդեն իսկականում ինչպիսի տեսք պետք է ունենա վարոնա կապած հա եփած երշիկ եւ միշտ ասում են ինչի կարմիր չի ի՞նչ պետք է լինի կարմիր նա պետք է լինի բեժ գույնի շատ ինձ այո մսի եփած գույնը գումարած դրան բնական ապխտման հետևանքով ստացված գույնը բացի դրանից կուզենայի նշել նաև որ ես ինքս աստվածավախ մարդ եմ եւ մեր արտադրամասում արտադրական process-ը սկսելուց առաջ ամեն առավոտյան մենք աղոթք ենք անում նոր անցնում ենք մեր արտադրանքին մեր արտադրական գործունեությանը եւ այն պատրաստված մսամթերքը որը մենք արտադրում ենք ես շատ հանգիստ խղճով տանում եմ եւ իմ ընտանիքն է օգտվում դրանից իմ զավակներն են դրանից օգտվում որովհետեւ այն ինչ որ պատրաստում ենք ամբողջ ընտանիքի համար փոքրից մինչեւ մեծ Իսկ ինչ վերաբերում ա որ ասում են ներքը դուրս ա գալիս ջրի մեջ կարմիր բիբարն են որ լցնեք ջրի մեջ էլի ջուրը կարող ա կարմրի ճիշտ է Так что դա դոգմա չի որ եթե ջուրը կարմրի Եկեք հարցը լսենք լսում ենք ձեզ հարգելի բարեկամ լսում ենք Ալո Այո Բարևձե՞ք Բարևձե՞ս Կներեք ուզում ենք մեր տեխնոլոգին հարց ուղղել Ինքը լսում ա ասեք Ուրեմն մենք ձեր մշտական բարի համար դեսի գնողներից են ուղղակի Ստեփանակերտում ոչ բոլոր խանութներում եք կարողանում ճարել բարի համարի դեսի ասենք պատճառը ոչ բոլոր խանութներում չկա եւ հետո ձեր արտադրանքը արտերկիր արտահանում եք թե ոչ եւ հետո էլ ասենք հնարավոր չի ասենք ուրիշ երկրից մստերիկ չներմուծեք, միայն ասենք տեղական մստերիկը բավարարի էլի երկեղենի արտադրությանը։ Շնորհակալություն, պարոն Պողոսյան, ասացեք, ինչու եք թերանում եւ Ղարաբաղ միս չեք հասնում ձեր մսամթերքը ինքանակով, որ մեր հերոստատուտողը չփնտրի տարբեր խանութներում։ Իհարկե մեծ շեշտ ենք դնում նաև Ղարաբաղ ներմուծելու վրա մեր մսամթերքը եւ բավականին լուրջ աշխատանքներ արդեն կատարվել են եւ շարունակում են կատարվել այդ ուղղությամբ հուսով եմ մոտակա ժամանակներս այդ բազկողմը կշտկվի եւ գիտեք ինչ ինչ խոսք ինչ վերաբերում է ներկրվող մսին եւ տեղական մսին ասեմ որ այսօրվա դրությամբ տեղական միսը շատ ավելի էժան է քան թե ներկրվող միսը բայց մեր երկիրը դեռևս այդ հնարավորությունները չի տալիս տեղական մսով ամբողջ արտադրությունը կազմակերպել։ Տեղական թեմա է դա արդեն ավելի շատ։ Մենք մեծ ուրախությամբ ամբողջությամբ տեղականում կօգտագործենք, սկսել ենք օգտագործել, շարունակում ենք օգտագործել եւ մեծ իրով ամբողջությամբ կանդրադառնանք տեղական մսին, եթե մեր հանրապետությունը իր տնտեսական պայմաններով այդ հնարավորությունը մեզ տա։ Պարոն Պողոսյան, թիկին նայրա, հետարքիր հարց է, էլի։ Այդ տեսեք, ասենք թե միս արտադրողները, ոչ թե մսամթերք, այլ ասենք անասուն աճացնողները ունեն հսկայական շուկա փաստորեն ստացվում է։ Իրանք չեն վախենա, որ իրենց աճացրած տավարը կամ խոզը եւ այլն չի վաճառվի։ Ինչն է խանգարում ստեղծել այդ ֆերմաները եւ հագեցնել շուկան տեղականով։ Չէ՞ որ եթե տեղականը շատանա, գնալով եւ ինքը ավելի էժան է, պարզ է որ ներկրողը գնալով կպակասացնի մսի ներկրումը եւ ուրիշ բան կներկրի։ Ներկրողը երբեք չի տուժի, որովհետև նա ունի շատ հնարավորություն։ Այստեղ պետական հովանավորությունը այստեղ կարևոր է, որպեսզի անհատական ֆերմերներ բարձրանան, որպեսզի տոհմամուծական այո ֆերմաներ, անպայման։ Ամեն ինչը սոլիդարիզացիա ֆինանսի, ինչպես ասում են, անպայման պետք է օգնեն։ Բացի դրանից ասեմ ձեզ, մեր արտադրողները, ինչպես դուք ասացիք, աճեցնողները, հա, կենթանի, նրանք ունեն մի քանի ֆերմաներ, մի ֆերման զուտ 5-րդ կատեգորիա խոզեր են աճեցնում, այն մի ֆերման առաջի կատեգորիայի խոզերը 5 կատեգորիայի խոզ գոյություն ունի։ Բոլորը հոչ են գնա արտադրամաս։ Առաջի կատեգորիան կգնա սպառման, դա հոյակապ միսա սպառման համար։ Հասկանալի է, տիկին Նայրա, մի հատ հարց, քանի չի վերջացել ժամանակը։ Կարող է սպառողը ինքը գնելով որևէ մսամթերք, այո,
ձեզ դիմի, ասիմ ես խնդրում եմ միաս հաստուգ եք։ Շատ տալինում եք, բեզ իմ ուսանողների շուրջ, երբ երեխաները առնում են, բերում են, ստուգում ենք։ Նույնիսկ լինում է, որ մենք վերցնում ենք խանութից տարբեր արտադրանքների, որպեսի ոչ մեկին իզուր տեղը ոչ մի վատ բար չասենք, բերում ենք, մենք ստուգում ենք, վերջնական գնահատականը հանում ենք։ Եվ ինչ, ձեզ ինչն է հետաքրում, բարի ժամանակին։ Լինում է այդպես, որ դուք տեսնում եք, որ ակնհայտ ինչ-որ խախտումներ կան։ Ինչպես ասում են թութութու, այսքան ժամանակ դեռ չի եղել։ Ես ինքս միշտ լարված սպասում եմ արդյունքներին, որպեսի երեխաներն էլ տեսնեն եւ համոզվեն, ու միշտ այսքան ժամանակ դեռ չի եղել բացասական արդյունք։ Կուզեի ավելացնել, որ մենք զուտ նրա համար, որպեսի մենք էլ հանգիստ լինենք, որ մեր արտադրանքը անվտանգ է, մշտապես համագործակցում ենք տարբեր պետական նշանակություն ունեցող լաբորատորիաների հետ, որոնցից են Սննդամթերքի անվտանգության տեսչության պետական լաբորատորիան, Ստանդարտ դիալոգը, Առողջապահության ազգային ինստիտուտի լաբորատորիա եւ մի շարք այլ պետական նշանակություն ունեցող լաբորատորիաներ, որոնց արդյունքները մեր համար հիմք են հանդիսանում եւ դրանք բավականին լուրջ լաբորատորիաներ են եւ մանրազնին ուսումնասիրություններ են կարողանում կատարել։ Համասարանում էլ հնարավորինս չափ, ինչքան հնարավոր է, միշտ հետազոտություն կատարում ենք, ասենք, եթե բայց վնե ուրոճն է վրեմի եւ անհրաժեշտ է ինչ որ հետազոտություն կատարել, շատ հանգիստ ագրարայում կարող։ Այ օրինակ ոչ շատերը ինձ թվում է ունեն ձեր հիմնարկի երախոս համարը, բայց մենք տալիս ենք բարի համառացումը։ Կարող են գտնել ձեր լաբորատորիան հեռուստադիտողները։ Իմեր լաբորատորիան հենց Սամարացիում էլ կա։ Հա։ Մինի լաբորատորի, իհարկե, ես ամեն ինչքան որ գնում եմ, այնտեղ եմ ստուգում միսը։ Ես естественно համասարան չեմ բերի միսը ստուգել։ Իսկ թանկ արժի է ստուգումը, չէ՞ որ ասենք թե դուք չեք կարող ամբողջ օրը զբաղվել նրանով, որ քաղաքացիները կբերեն։ Ամբողջ օրը պետք չի զբաղվել, դա ստուգ ժամ կա, երբ որ միս են բերում։ Եթե շատերը բերեն, դուք կարող է արդեն մի քիչ այդ առումով դե դա եթե ուզենան բերեն, դա արդեն պայմանագրային պայմաններով կարելի է անել։ Դա մատչելի է, կարելի։ Շատ, բավականի մատչելի։ Սիրելի բարեկամներ, այ տեսեք մենք ինչ պարզեցինք մեկ էլ, երբեմն մենք բողոքում ենք, ասում ենք, որ ինչ իմանանք, թե ինչ որակ է, մեզ կարող է խափեն եւ այլն, բայց պարզում է, որ կա շատ քաղաքակիրթ մեթոդ, որով մենք կարող ենք ղեկավարվել, մենք կարող ենք մեր հետարկության համար երբեմն մի արտադրողի մյուս եւ մյուս տանել եւ ստուգել, քանի որ լաբորատորիաները, ինչքան ես գիտեմ, որ անգամ ձեզ պարտադիր չի, որ ասեն որտեղից է, ինչ է, ձեզ պահանջվում է միայն պատասխան։ Այո, կարող եք ուղղակի ինչ որ մի մասը, այսպես բիոմատերիալ, այսպես ասենք, առանց հրապարակելու ուղղակի ստուգել։ Այսինքն մենք ունենք իրոք հնարավորություն հասկանալու, թե մեր սպառողները, արտադրողները ինչ են տրամադրում մեզ համար, եւ դա իհարկե շատ կարեւոր է։ Արխիվում նոր տարի է, այսպես ասած ամանոր է, ինչպես մենք ասացինք, մարդիկ բավականին շատ կպատրաստեն մսամթերք։ Այ կարող եք ասել, թե որը ինչքան կարելի է պահել, ասենք կտրելուց հետո։ Շատ կարևոր հարց տվեցիք, որովհետև ոչ միայն երշիկը օգտագործվում է հենց այդպես, ինչպես երշիկն է, որպես այդպեսի, այլ նաև լցնում են աղցանների մեջ, ինչը պահպանում են 2-3 օր, դա արդեն, նույնիսկ ես ձեզ ասեմ, 12 ժամ պահել մսեղիկը, երշիկը աղցանի մեջ, դա արդեն անթույլատրելի է։ Եթե դա սպիտակուցային աղցան է, որտեղ կա ձու, կա տարբեր տեսակի ոլոր եւ այլն, որտեղ որ գնում է բիոխիմիկ ռեակցիա, հա, արդեն այդ ամեն ինչի եւ երշիկի միջեւ երշիկի որակը փոխվում է, չէ՞ որ մենք հաշվի պետք է առնենք, որ սա կենսաբանական նյութեր են, որոնք անընդհատ փոխազդեցության մեջ են։ Դրա համար պահպանման տեսակետից, եթե դուք մաքուր վերաբերվեք, մաքուր դանակով կտրեք, դնեք ճիշտ տարայի մեջ մաքուր, եւ փաթեթը ձեր լինի կամ ֆոլգայապատ կամ ինչպես ասում ենք պերգամենտն է բումակը, հա, հանգիստ կարող եք պահել 10-ից 12 օր, եթե դա կիսաապղտած երշիկա, եթե հում ապղտած է, ավելի երկար կարող եք սառը պայմաններում պլյուս 4-ի տակ, ոչ ավել։ Իսկ եփած երշիկի կտրտելուց հետո արդեն պահպանման ժամկետ, ինչպես բոլորս գիտենք, 72 ժամ է մաքսիմում, որտեվ դա արդեն բաց է։ Մի զանգել ընդունենք դիկին այրա։ Բայց ես իմ միկրոֆոնը։ Հա, զանգը դեռ չկա։ Հա, այսինքն տնային տնտեսուները միշտ չի որ գիտեն, չէ՞, դրա մասին, թե որը։ Հատկապես եթե նրբերշիկը կամ եփած կտրտած երշիկը մայոնեզի կամ թթվասերի հետ միասին է, արդեն պահպանման ժամկետը բավականին կտրտած է, արդեն այս խաղի մեջ են մտնում ուրիշ սննդի տեսակներ, որոնք միգուցե եւ իրանց
ձևը ունեն պահպանելու եւ իրենց արտադրողի խնդիրներն ունեն արդեն։ Բայց իհարկե, այստեղ թունավորումը գնում է ոչ թե երշիկից կամ ներբերշիկից, այլ սխալ օգտագործման ձևից, որ խառնում ես մեկը մյուսի հետ, ներբերշիկը, ցեմբոլ է։ Լավ, հարգելի կոլեգաներ, մենք պետք է արդեն եզրափակվենք, շատ կարևոր է մեր այսօրվա հաղորդումը, եւ ես որպես սպառող իհարկե կարող եմ ասել, որ մեզ պետք է այս ինֆորմացիան, այս տեղեկատվությունը պետք է, մենք պետք է գրագետ լինենք, բայց իհարկե հասկանում եմ, որ միշտ չենք կարող ամբողջովին մենք հսկել այդ խնդիրը, մենք չենք կարող ուղղակի ելնելով տեսքից, հոտից կամ որոշել, թե ինչքանով է որակով, ինչքան է անդին։ Մեզ մնում է մի շատ կարևոր բան՝ վստահել։ Մենք պետք է կամ վստահենք այս արտադրողին, կամ կասկածանքի մեջ մնալ անվերջ։ Եվ ես օրինակ համարում եմ, որ այ տեսեք, մենք ուղիղ եթերում հանդիպեցինք, չէ՞։ Եկավ մասնագետ, տեխնոլոգ, դուք եկաք որպես փորձագետ, եւ մենք նայեցինք հեռուստադիտողի աչքերին։ Ինչ են մարդիկ այդքան գնահատում հանդիպումը եւ իրար տեսնելը, որովհետեւ մենք իրար աչքերին նայելով մի բան ենք ասում։ Եվ մտածում ենք, որ միթե այս մարդը, որը եկավ, ասեց, բացատրեց ինքը, ունակա մեզ խափի։ Սիրելի բարեկամներ, ես կարծում եմ, որ ոչ, եւ դա ժամանակն էլ է ապացուցել։ Մենք այսօր հանդիպեցինք մասնագետների հետ, որոնք մեզ ասացին, թե ինչպես, ինչի վրա ուշադրություն դարձնել եւ ոնց մսամթերքի, որակի եւ անվտանգության։ Շատ շնորհակալ եմ ձեզանից, որ դուք էլ մեզ հետ եք։ Շնորհակալություն, ստեսություն, մի հիվանդացեք։